Մեծ սիրով բոլորս ողջունում ենք ձեզ Հայ գործարարների ասոցիացիայի կողմից կազմակերպված այս շատ սպասված հանդիպմանը։ Հայ գործարարների ասոցիացիայի կողմից կազմակերպված «Ստանդարտներն ու թվայնացումը բիզնեսում» միջոցառումը կարևորագույն հարթակ է հայկական բիզնեսների համար։ Միջոցառման ընթացքում ոչ միայն բարձրաձայնվում են ոլորտային խնդիրները, այլ նաև առաջարկվում են այդ խնդիրների լուծումները։ Ստանդարտների կիրառման գործում ամենամեծ մարտահրավերը, կարծում եմ, հետևողականության և միասնական վերահսկողության բացակայությունն է։ Դեղագործությունը հանդիսանում է առողջապահության անբաժանելի մասը և քանի որ առնչվում է մարդու առողջության հետ, շատ կարևոր է խստորեն պահպանել ստանդարտները։ Մեզ ստանդարտներին հետևելը մեզ հնարավորություն է տվել ունենալ աճ, զարգացում, նոր համագործակցություններ, նոր գործընկերներ, խթանել է արտահանումները։ Ֆորմատը իրապես շատ հետաքրքիր էր, քանի որ քննարկումների ընթացքում իրական գործնական լուծումներ, առաջարկներ, խնդիրներ էին առաջ բերվում, և ես կարծում եմ, որ նմանատիպ ֆորմատի շարունակականությունը շատ կարևոր է բիզնեսի տարբեր ոլորտների իրար հետ ծանոթանալու և զարգանալու համար։